Mari Luís, João Verdiano. Urama, jes Mariana, nem a primem Portugalia. E sorva bela uga sus mem skesel, a ravoitian surcid. Surciți. En pahna hargelnez vor voci mi bani het, ies ce-mi pohoi. U sirum em hendjaravacan surcio, vaelel, hohanoțum u menac, cani vor am sines așhatan chiar mi-a nășanac, ies ctagasă. Sovoruma dasere, hima inca irasenacum online, planșetov online să vorbim ir tasele. Vor avea de bermod Portugalia. Hima etat ves coronavirus e capvat, inci vor de prosnere pagelen. U ierehanere să vorbim online. Inci vor hima ta asta nume. Empez vor hima khmeng de set luț vor surt. E te uzme, chiar că mi-a cekint, vor meng mi-a sin es. Hiana lipa, Jordan, Valen, Kurem, Hummeng, Surt. Luzvog surt, ես խմեմ կաթով առանց շաքարի։ Հիմա ձեզ ցույց կտամ process-ը։ Գնացինք։ Ուրեմն այդ, ես սա իմ բաժակն է, անուն տեսեք, ես պատրաստել եմ արդեն, սա սուրճն է։ Այստեղի Պորտուգալիայի սուրճերը, ես էսրանից եմ միշտ օգտագործում, դելտա, սա ամենան, ու կարելի ասել ամենան նորմալ սուրճն է։ Ու ինձ դուր է գալի համենայն դեպս ինքը թե ոնց է։ Շաքարավազ չեմ, այստեղ ես ջուրն եմ երացնում, հարգելիներս, հիմա ես կբացեմ, ներողություն եմ խնդրում, բացեցին, քանի որ մի ձեռքով բռնում եմ հեռախոսը, այդքան էլ հարմար չի այս process-ը, բայց ոչինչ, օպս, կաշխատենք, փակում ենք, դնում ենք մի կող և լցնում ենք ջուրը այսպես, գնացին, ես թեյնիկով չեմ տակացնում, այսպես ինձ ավելի, իսկ սա կաթնա, սա էլ սիրեն է, սովորական կաթա, այսինքը այդքան է սովորական կաթ չի, ինքը տոկոսը շատ, յուղայնությունը շատ քիչ է, այսինքը անգամ մի տոկոս չկա, 0.5 տոկոս է, այստեղ գրված է այս կողմը, ես կողմ, որովհետև ինձ պետք է յուղայնությունը շատ քիչ լինի, քանի որ ես ունեմ շաքարային դիաբետ ու ես չեմ կարա այդպես ինչ որ ինձ թույլ տամ, տենց ինչ որ շատ յուղայնությամբ եւ սննդակարգում իմ մոտ բացառված է այդ ամեն ինչը, ով չգիտի դիաբետը դա չի սիրում շաքարային, այսինքն յուղային։ Հիմա մենք նաեւ կավելացնենք դες այդ մի փոքր կաթ, վերջ, վերջ սիրելիներս, և կխառնենք, վերջ, վերջ, այսքանով վերջ, հիմա կդնենք էստեղ սիրելիներս, ու ես կվայլեմ սուրճը, հետո օրվա ընթացքում էլի ունեմ պլաններ սիրելիներս, քանի որ դեր մեր մոտ առավոտա, նորալույսը բացվել, առավոտյան ժամը 9-ն է ու հիմա ես սուրճից հետո ունեմ իհարկե պլաններ, ուզում եմ մազերս լվանամ և ունեմ դեմքի խնամք, միանշանակ ես կաշխատեմ և ես նկարել այդ պրոցեսը, այսինքն մազերս կլվանամ, հետո այդ պրոցեսը, թե ես լվանալուց հետո ինչ եմ անում, այսինքն սովորական պրոցեսը, նու իմ սովորական պրոցեսն է այդ արարողությունը և դեմքի խնամ, քանի որ ես ամեն առավոտյան պարտադիր դեմքի խնամք եմ անում և ասետ կան ինչ-որ տային շատ, ինչ-որ շատ չի, թեթևի մեջ, ու և ձեզ, և ունեմ գնումներ կատարելու, կփորձեմ նաև այստեղ, եթե ձեզ հետաքրքրի, այստեղի խանութում մի փոքր թաքոնի իհարկե կնկարեմ, այնպես որ սիրելիներս, դուք եւս ինձ հետ վայելեք սուրճ, ես սիրում եմ այսպես մեծ բաժակով սոյ սուրճը վայելել, ուրեմն, ձեզ չեմ ասում միանշանակ հաջողություն, ասում եմ նորից, ուրեմն գնացի ես սիրելիներս, նորից միանալու նպատակով, ես իմ սուրճը վայելեմ մենակության մեջ, հետո նորից ձեզ կմիանամ անպայման, այնպես որ մնացեք ինձ հետ, ժողովորջան, ես արդեն գնում եմ խանութ, ոնց որ ձեզ ասել էի, գնացինք ինձ հետ միասին, ձեզ ցույց կտամ այս փոքր ճանապարհը, որ գնում եմ խանութ, միանշանակ կաշխատեմ չխոսել հիմա, որպեսզի դուք տեսնեք այս մեր տան ամենակից կպած խանութը, ու սա է ամենամոտիկ, ու հիմա այսպես այմ ճանապարհ, հենա վերջում արդեն երևում է, պես որ այսքան ժամանակը հարգելիներս կգնանք ինձ հետ միասին,
ու հիմա ունեմ մի առօրյա երկու գնում կատարելու, որ ասեմ այդպես ինչ-որ շաղողատ բան պետք առնեմ, հիանշանակ չէ, սովորական ամենօրյա առօրյա գնումներ տպաս, հիմա տանն է, որովհետև այսօր ոնց ասացի օնլայն է իրանց դասերը, ինքը արդեն վերջացրել է օնլայն դասերը, քանի որ մեր մոտ արդեն կեսօր է, տակ ինքը արդեն այդ ժամին նոր վերջացրել, ես դրա համար կարողացա տնից դուրս գամ, որովհետև մինչև այդ այսինքն իր մոտ էի, կոնտրոլի մեջ էի պահում, որպեսզի բոլոր դասերը անի այսօրվա, այդպես ամուսինս միանշանակ աշխատանքի է, ես էլ տանը այդպես, հիմա ոնց որ տեսա քեզ, ասա մեր խանութն է, կոչվում է մեր տան մոտիկ, կոչվում է կոնտինենտ, հիմա ես գնամ այդտեղ, կմտնեմ ներս, եթե կարողանամ թաքուն ձեզ համար կնկարեմ, իհարկե չեմ խոստանում, բայց արդեն ասացի, եթե կարողանամ, նայած ոնց, եթե կարողանամ կնկարեմ ձեզ համար, կնկարեմ, որպեսզի դուք տեսնեք, հետա կոչվում է կոնտինենտ, սա է մեր window, նշանակում է համբալի գալիս է, պաստոշնի մազեր, ու դրա համար ես միայն չորացնում եմ, որովհետև իրենք նաև վնասված են ահավոր, ու ոչ ինչ էլ չէ անում, բացի չորացնելուց, ուրեմն հիմա մեկը չորացնեմ ես մազերս, հետո դրանից հետո ես կանեմ դեմքի խնամք, այսինքն դեմքի խնամք ասելով ես ուրիշ տենց ինչ-որ արտալուս բան չեմ անում, մենակ ինչ-որ լոսյոնով մաքրում եմ դեմքս, այդ գործընթաց ևս ձեզ ցույց կտամ, դուք կտեսնեք, և սկսում եմ իմ սովորական կրեմը, դեմքի, որը որ ես միշտ օգտագործում եմ ամեն օր, այնպես որ ուրեմն գնացինք, հիմա անում ենք առանց, իհարկե ֆենով, սայն ֆենը արդեն պատրաստվում, սովորական ֆենը, որովհետև ինքը ոչ պրոֆեսիոնալ ֆենը, ուղղակի չորացնելու, հետո նոր արդեն ձեզ նաև ցույց կտամ իմ դեմքի խնամքը, գնացինք աղջիկներ ջան, ինձ հետ միասին thank you.
հնագատուն են դեպքի սխանանքը ու երևի վլոգս եմ սկավարդը ես հաճելի և օգտակար նոտայից սրեմ ես ավարդել ես իմ վլոգը ու ասեմ ձեզ տեսություն, բայց իհարկե նոր որպեսի նոր էլի հանդիպենք ձեզ հետ միասին, այնպես որ աղջիկներ ջան, ժողովուրդ ջան, ձեզ ասում եմ ցտեսություն, միացեք ինձ, բաժանորդագրվեք իմ ալիքին, սեղմեք զանգակին, դա ինձ շատ կուրախացնի և կմոտավացնի նորից հետաքրքիր վիդեոներ նկարելու համար, ձեզ համար վլոգներ նկարելու համար հարկել ես, այնպես որ մնացեք ինձ հետ, ես Մարիանան եմ, արդեն դուք դա գիտեք, ապրում եմ Պորտուգալիա, ինչ ասեմ, եղեք միշտ ուրախ, երջանիկ, առողջ և մնացեք խաղաղությամբ, ամենայն բարի ձեզ, ցտեսություն։